Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը 66 պատգամավորով շատ արագ, փակ գաղտնի և միաձայն քվեարկությամբ պաշտոնազրկեց Հայաստան խմբակցության երկու պատգամավորի. Իշխան Սաղաթելյանը հետ կանչվեց ազգային ժողովի փոխնախագահի, Վահե Հակոբյանն ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Այս պահին որոշում է կայացվել այս երկու պաշտոնների հետ կապված, մյուս երկու պաշտոնների հետ կապված քննարկումները շարունակվում են եւ չի բացառվում նաեւ, որ այդ մասով եւս կայացվի որոշում։ Արթուր Հովանիսյանը նկատի ունի խորհրդարանական մյուս երկու հանձնաժողովների նախագահներին՝ Արմեն Գևորքյանին եւ Թագուի Թովմասյանին։ Նրանք առայժմ կշարունակեն պաշտոնավարել, իսկ ինչու մեծամասնության ընտրությունը հենց Իշխան Սաղաթելյանի եւ Վահե Հակոբյանի վրա կանգարավ, դրդապատճառն արդյոք քաղաքական էր։ Պատգամավորներ ենք, զբաղվում են քաղաքականությամբ եւ մեր բոլոր որոշումները քաղաքական են։ Մեծամասնություն ընդդիմության երկու ներկայացուցիչի հետ կանչելու համար որոշման նախագիծ էր դրել շրջանառության մեջ, ըստ որի ընդդիմադիրներն օրենսդրական գործունեության մեկնարկին պատգամավորական երդում չեն տվել, համերաշխություն չեն քարոզել, մասնավորապես Իշխան Սաղաթելյանը։ Քանիցս հրահարել է բախումներ, օգտագործել ատելության խոսք, վիրավորել հանրության տարբեր ներկայացուցիչների, ազգային ժողովի պատգամավորների։ Հետո հիմնական զեկուցողները խոսեցին Իշխան Սաղաթելյանի եւ Վահե Հակոբյանի բացակայությունների մասին։ Վերջինն ըստ ԿՊԱԿ-ի չի կատարել նաեւ հանձնաժողովի նախագահի պարտականությունները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանի, որպես տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման մասին, ազգային ժողովի որոշման ընդունմամբ նպատակ ունի հետագայում ընտրելու հանձնաժողովի նախագահի, ով կմասնակցի ազգային ժողովի խորհրդի նիստերին, կկատարի իր պարտականությունները հավուր պատշաճի, ապահովելով հանձնաժողովի բնական գործունեությունը։ Պաշտոնազրկված ընդդիմադիրներն ազգային ժողովի որոշման նախագիծը կարող են բողոքարկել սահմանադրական դատարանում, բայց Արթուր Հովանիսյանի խոսքով հաջողության չեն հասնի։ Այս հարցը բացառապես ազգային ժողովի ներքին կանոնակարգման հարցն է, բայց այո, կարող են դիմել։ Իսկ Թափուր պաշտոնների համար խորհրդարանական ընդդիմությունը սահմանված ժամկետում պետք է թեկնած ու ներ առաջադրի, չառաջադրելու դեպքում դրանք կանցնեն ԿՊ-ին։ Մենք չենք պատրաստվում այդ պաշտոնները լրացնել, այդ պաշտոնները Թափուր կմնան։ Հնարավոր է իշխանությունը բավարարվի պաշտոնազրկմամբ եւ ընդդիմադիրներին մանդատի ձրկելու հարց նորակարգից դուրս գա։ Կախված է հանգամանքներից, այս պայն մանդատների ձրկելու հարցը դեռևս ուրեմն քննարկման փուլում է եւ պայմանավորված հետագա զարգացումներով եւ ընդդիմադիր պատգամավորների պահվածքով նաեւ խորհրդարանական պահվածքի մասին է խոսքը գնում, մենք ըստ այդմ նաև կկայացնենք որոշում։ Իդեպ խորհրդարանական արտահերթին Ալեն Սիմոնյանն այսօր ներկա չէր, ազգային ժողովի նախագահը կարևոր խորհրդակցությանը եւ բացակայությունը հարգելի եզրափակեց խմբակցության քարտուղարը։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։